Երեք Նինոս Մինդայի մունիցիպալ տետի շենքում անցկացվեց նախատեսված մարդահամարի անցկացման համար աշխատակիցների հարցազրույցը, որին մասնակցեցին 200-ից ավելի Նինոս Մինդայի բնակիչներ։ Այս ամենը անցկացվում է Վրաստանի վիճակագրական ծառայության կողմից։ Ռոգորց մոգեխսենեբատ, օրդաս օտկմեցել տարդեբա մոսախլեովի սաղովել տաղուղաղ ծերա։ Դղես իմ արդեբա կալակ Նինոց Մինդիս հայոնշի մոսախլեովի սաղծերի սատույս աղծերեմիս շերջովիս պրոցեսի։ Անու դղես տաբարեպուլ Լիանոբայշի մոնացիլով սասումնով թոտխմետի աղպցեր, ակետան համոդենի մեզ սեկտորը իկնեբար, համդելի կոնտրոլի ոլ իկնեբատա սոգադատ ասուստայությությությությությությի աղպցերի մի իղևս մոսախլովիս աղպցերաշի, նինոց Ինչպես նշեց Նինոս Մինդայի վիճակագրական ծառայության ներկայացուցիչը, մարդահամարը նախատեսվում է անցկացնել նոյեմբեր ամսին, որի ընթացքում այդ աշխատանքներով կզբաղվեն 150-ից ավելի անձիկ։ Ուրեմն այսօր պետք է տեղի ունենա հարցազրույց։ Այս հարցազրույցը վերաբերվում է մարդահամարին, վերնոր պետք է իրականացնես գործողությունը ստատիստիկան Վրաստանի, մեր ստատիստիկան, վերաբերվում է ստատիստիկային, եկել են ուրեմն տարածաշրջանից, մեր ռեգիոնից եկել են ու կանցկացնենք հարցազրույց, որպեսզի ընտրեն, թե ով պետք է մասնակցի այս մարդահամարին։ Մարդահամարը ուրեմն կոնկրետացնեմ, ինձ ձեր կդարվի, ինձ ձեր կենթանա, պետք է մասնակցի մեր շրջանից 127 աշխատող, առանձին ուրեմն այդ 127 մարդուն պետք է նորից վերադաս լինի 27 կանտրալյոր ինստրուկտոր ու նորից վերադաս 4 հոգի պետք է լինեն սեկտորի վերադաս, սեկտորի կողմից, որպես վերահսկիչ։ Տեղի կենթանա մարդահամարը ուրեմն նոյեմբերի 5-ից 19-ը, այսօրվա դեռությամբ այս մարդիկ հարցազրույցը եկել են անցկացնելու, ընտրելու ու հետագայում տրենինգների պատրաստելու համար մեր աշխատողներին, մեր դիմորդներուն։ Ուրեմն մոտավորապես ունենք 200-ից ավել դիմորդներ ու պետք է ընտրենք, թե ով կարող է այս գործը կատարել։ Ինձ ձևի պետք է մտածենք առաջընթացի համար այս գործողության։ Որոշել ենք, որպեսզի ռուսերեն ինստրուկցիաներ եղնին, որպեսզի ժողովուրդը լավ ըմբռնի, լավ հասկանա այս ամեն ինչ ու կատարվի հեշտ, նորմալ ձևով, որպեսզի ժողովրդին պարզենի։ Դե մեր ժողովուրդը ռուսերենին էլ մոտ է, ուզում ենք ամեն ձևի նորմալ լինի, պարզ լինի ու աշխատանքը կատարվի նորմալ լարիվությամբ ու որակով։ Նշենք, որ մարդահամարի առաջին փուլը անցկացվել է 2020 թվականի մարտ ամսին։